Ինչ կարամ ասեմ ես Տաթևի սաստավից։ Ես կփորձեմ այսօր էս ոնց ես իրան ասեմ, որ դուք սխալ չհասկանաք։ Ինվալիդ պլյուս աուտիստ պլյուս Դաուն։ Դուք իսկ հասկանում եք ես ում մասին եմ։ Չեմ ուզում ես вообще իր անունը տամ։ Եթե ես տվեցի իր անունը, ուրեմն մի քիչ շատ բան էմոցիոնալ դառավ այս վիդեոն։ Ռոնալդ Արաուխո, Ժուլ Կունդե ու Ալեխանդրո Բալդե։ Ու մեկը այն ինվալիդ են, որ սկզբում ասում էի, այդ չորս ինվալիդները պրոստը պրավալից արեցին խաղը։ Вообще սկսենք այնից, որ ինչ սխալներ ա իմ կարծիքով արել կը ստարտերի սաստավը վերցնեց։ Նախարջին ինվալիդին, ով որ ձախից խաղում էր, իրան պետք էր ծախել մինչև այս խաղը ու խաղար Ռեշֆորդը։ Էրիկ Գարսիայի փոխարեն պետք է մտներ Դանի Օլմոն, իսկ Էրիկ Գարսիան խաղար Արաուխոյի փոխարեն։